մի գուացի իրեն գյուղում խանութ սարքել, բան եմ սարքել։ Ես դի համեցեք, լավ ապրան, թարմ կաց, մածում, անարատ մեղը, համեցեք, համտես արել։ Ես դի համեցեք, ես դի համեցեք, ես դի համեցեք։ Օրվա մի օր մոտիկ գյուղից, Մահակնուսին շուն ետևից, ներս է մտնում մի զր չողան։ Բարի արջես, այլ խանութպան, մեղը չունես, մի քիչ տասմես։ Ունեմ, ունեմ, չողան ախպեր, ամանդ է, ամանդ բեր, ինչ դերից, որ ինքդ կուզես, ես Սահաթին քաշեմ տանքես։ Բերեմ, բերեմ, խանութ ախպեր։ Եսպես հանգիստ, եսպես սիրով, մեղրի ծանուշ, լավ խոսքերով, մեղր է քաշում մինել հանկարծ, մի կաթ մեղը ծորում է ցած։ Են կողմից մի ճանչ գալի, ես կաթիլի վեր է գալի։ Ճանչի վրա ցածքում, ցածքում, ես խանութի դիրոշ կատում, դուրս է ցածքում, ցածով զարկում։ Ցածից կաթվի ցածկելու հետ, հովի շունը վեր է գնում, խեղճ պսիկին, դնում տակին, ձեռած խեղտում ու շպրտում։ Խեղտեց, խեղտեց, վայ իմ կատուն, այս ցածկես դու շամբոս ուշում։ Բարկանում է խանութպանը ու ձեռն ընկած մոտիկ բանը, դուր թե կտա շան ճակատին, շուր է տալիս կատվիկով։ Բայց ես մատաղաստան շունս, հիմա պուստս տեղս տունես, ոչ թե դու իմ շանը զարգես, դե զարգել է հիմի դու տես։ Գորում է մեր աժդահակը, մեծագլուխ իր մահակը, ետ է տանում, մուցած բերում, խանութպանին շեմքում փռում։ Սպանեցին, հայ ժողովուրդ, Ամեն մինը առած մի բան, որը ձեռին մի հրացան, որն անգտակ, որը բոբիկ, դեպի դուշման գյուղը մոտիկ, ճարթեցին իրար, ջնջեցին իրար, կորան, գնացին գետին հավասար, սովը եկավ, սովը եցավ, ծաղկած երկրին ամայացավ, իսկ մնացած մարդիկ իրար, հարցնում է սարսափալը։ Իսկ որտեղից, արդյոք ծաղկեց, ես ընդհանուր աղետը մեծ։ Նման դեպքերը կարող են պատահել մեր կյանքում, բայց մենք գիտենք, որ կյանքի իրավունքը ամենահիմնարար իրավունքն է, ուրեմն լուծենք խնդիրները, ոչ թե սրով, այլ բանակցելով։